Մյուս զավեշտը։ 2016 թվականի նույն ելույթում Ազգային ժողովի պատգամավոր Փաշինյանն ասում է. «Հիմա եթե մարդուն տուգանել են անկապ տեղը, կարող է բողոքարկել վարչական ակտը եւ օրենսդրությամբ կարող է կասեցվել մինչեւ վճռի կայացումը»։ Ասում է, ՀՀԿ-ն օրենքում դրույթ է մտցրել, որ բողոքարկումը չի կասեցնում վճարումը, այսինքն վերջ, մարդուն տուգանեցին անարդար կերպով, վերջանում է իր համար պատմությունը։ Նիկոլի ասած այդ նախագիծը չընդունվեց, բայց գիտեք ինչ նախագիծ են հենց հիմա դրել շրջանառության մեջ։ Նույն բանը, եթե տուգանել են, կապ չունի, բողոքարկել ես թե չէ, պետք է վճարես, մինչև դատարանը կորոշի։ ՊԵԿ-ը, որ տուգանում է տնտեսվարողներին, մոտ 80%-ը դատարաններով վերականգնում են, այսինքն բոլորովին անհիմն տուգանքներ են։ Հիմա Նիկոլը պարտադրում է, որ այդ անհիմն տուգանքները վճարեք։ Այսինքն, ինչից բողոքել է, հենց հիմա դա դարձնում է իրականություն։ Բոլոր այն նախագծերը, որոնց ինքը դեմ էր, որոնք հանրությանը դժգոհության արդյունքում իրականություն չդարձան, հիմա են դառնում իրականություն։